Հարմուղ եղով հաղորդաշարն է եթերում, հարգելի ռադիոլսողներ, ռադիոդիտողներ, տաղավարում Գարեգին Խումարյանն է, տաղավարում է նաև Արծրուն Հովանիսյան, պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուզում եմ շատ վերացական հարցով սկսել, Արծրուն, ինչի՞ եմ ուզում շատ վերացական հարցով սկսել, որովհետև լրահոսում վերջին շրջանի հարցադրումները շատ հստակ էին, ես կուզեի մի փոքր բացառություն կազմակերպել։ Հետո եւ առաջ, ինչ փոխվեց։ Ինչ փոխվեց կոնկրետ պատերազմից հետո, ես կարող եմ ասել, որ ցանկացած մարդական գործողություն, հատկապես զինվորականների մոտ, շատ բան է փոխում։ Փոխում են նոր պատկերացում, տալիս են նոր պատկերացումներ, կոտրում են նախկին պատկերացումները որոշ հարցերում, տալիս է, ուրեմն, են եզրահանգումների տեղ, նոր աշխատանքների ճակատ, ֆրոնտ է բացում աշխատանքի համար, ցույց է տնում ճիշտ լուծումները, ցույց է տնում սխալ լուծումները, պետք է վերլուծվի այդ ամեն ինչը։ Հասկանում եք, պատերազմը ինքը ճգնաժամային իրավիճակ է ամբողջ հանրության համար, առաջին բնականաբար բանակի։ Իսկ ճգնաժամի ժամանակ բնականաբար լուծումները ամենալավագույնս փորձարկվում են լուծումները։ Միգուցե սա վերջում պիտի ասեի, բայց ասեմ, որ գլխավոր եզրակացությունը մեզ համար այս պատերազմից հետևյալն էր, որ ի վերջո մեր ուղենշային լուծումները ճիշտ ուղու վրա են, այսինքն ճանապարհը ճիշտ է։ Այն, ինչ որ մենք զարգացնում ենք պլանային, միգուցե չենք հասել այսպես հանգավրանային, այսպիսի կարևորագույն ելակետի ձեռքբերման չենք հասել վերջնական, բայց ուղղությունը ճիշտ է։ Այն ուղղության վրա, որ ռեսուրսներ են դրվել վերջի տարիներին, իրենք արդարացրել են իրենց և հաղթանակ են ապահովել հենց այդ ռեսուրսներով, այդ միջոցներով։ Ուղղակի պետք է դա խորացնել, ավելի ուրեմն բովանդակային դարձնել և շարունակել մինչև հասնել վերջնական կետին։ Ես հիմա պետք է արտահայտեմ մեր ռադիոլսողներից շատերի տեսակետը այս հարցի շուրջ, սովորաբար զինվորականները չեն սիրում, երբ քաղաքացիականները այդ ուղություններով են խորանում, բայց վերջի վերջո մենք այդ անվտանգության վերջնական սպառողներն ենք, end user-ներն ենք, այդպես սպառողի ու այս ամեն ինչի համար վճարողի իրավունքով։ Երբ խոսվում է ուղության մասին, որը կոպենդամբ ճիշտ է, շատերը հակառակն են ասում, շատերը բավականին հիմնավորված ասում են, որ ամբողջ հայեցակարգը պաշտպանական առաջնահերթություններով ու մնացած ամեն ինչով այդքան էլ ճշգրիտ չի ձևակերպված։ Մենք ինչ ունեցանք, մենք ունեցանք հարձակում ու մենք այսօր քռի ափին չենք, այսպես։ Ես խոսում եմ որպես սա ֆինանսավորողներից մեկ։ Գիտեք, եթե այդ հիմնավոր քննադատությունը դուք միայն ձևակերպում եք, ինչի մենք քրի ապին չենք, կներեք, բայց չստացվեց ձեր ձևակերպումը, որովհետև պատերազմը միշտ չէ, որ անպայման ավարտվում է դիմացի պետությանը գրեթե կապիտուլացիայի հասցված տարածքների առգրավմամբ կամ գրավմամբ կամ ազատագրմամբ։ Եթե խնդրի է նրանում է, թե մենք ինչու քրի ապին չենք և դրանից եզրակացությունը անում ինչ-որ մեկը, որ մեր հայեցակարգերը սխալ են, կներեք, ես շատ երկու րոպեում դա կջախջախեմ ձեր տեսակետը, որովհետև պատերազմների 90% աշխարհում ավարտվում է այն ելակետային դիրքերից, որտեղ սկսվել է գրեթե, հարցակվող կողմը իր խնդիրները չի լուծում, տապալվում է, պաշտպանվող կողմը պարտադիր չի, որ անցնի այն բնագիծը, որից սկսվել է կռիվը։ Հետևաբար դա չի նշանակում, որ մենք սխալ բանի վրա ենք։ Մենք ինչ խնդիր ունենք, մենք պաշտպանվող ենք եղել։ Ո՞վ է փորձել հարցակվել մեր վրա, դիմացինը։ Հարցակվելուց իր խնդիրը լուծել է։ Ոչ, մեր առաջիկա խնդիրն ի՞նչ է եղել։ Կանել են դիրքերում, որում մենք կանք։ Այսօր մեզ նպատակարմարը այդ դիրքերում կանգնել, հաշվի առնելով մեր ռեսուրսները, մեր քաղաքականությունը եւ այլն, եւ այլն։ Հետևաբար մենք մեր առաջադրված առաջիկա եւ հիմնական խնդրին հասել ենք, հակադագործը հասել է, չի հասել։ Ազես պարզ արիթմետիկայով բացատրություն։ Ինչ մնում է, ուրեմն, կարող եմ չշարունակել, թողնելով հարցեր տակ, որովհետեւ տեսեք, ի վերջո մենք ինչ ունենք։ Մենք ունենք ավելի ագրեսիվ, քանակով ավելի մեծ, որոշ զինատեսակներով ավելի արդյական, ընդ որում այլ զինատեսակներով էլ քանակապես ավելի մեծ հակառակորդ, այսինքն դասական կանոններով ավելի հզոր հակառակորդ,
Այն ինչ որ սովորաբար վերլուծաբաններից գալի մասը դասական թվաբանություններով փորձում է ապացել, թե որ բանակն է ավելի ուժեղ, ճիշտ է։ Անձնակազմի քանակ, տեխնիկայի քանակ, տեխնիկայի որոշակի որակել հատկանիշներ եւ այլն եւ այլն։ Ընդ որում բազմապատիկ նաեւ ավել, ոչ թե ինչ որ 10%-20% մասին է խոսքը, այլ գրեթե կրկնակի որոշ տեսակների դեպքում երակիչ է։ Ահա, մենք ունենք հակառակորդ, որը անընդմեջ այդ իր ներուժը, այդ քանակական եւ այլն, պլյուս տեխնոլոգիական, որ ասենք, մեզ քնադատողների զգալի մասը դրա վրա է վերջում հիմնավորվում, չէ՞։ Եվ ի վերջո այս կողմը, այդ ամբողջ ձեռքբերումներով կամ այդ առավելություններ անվանենք, դրանցով եկել է մեր վրա։ Ի վերջո իր խնդիրը չի լուծվել։ Մի բա վերադանք էմոցիաներից, պատկերացնենք, որ մենք նստած այստեղ հիմա չգիտեմ, օտարազգի փորձագետ, որը կոնկրետ որևէ հոգեբանական կապ չունի որևէ կողմի հետ։ Ես նույնիսկ գիտեմ ու մասին եք ասում, այս վերջերս Յակով Կեդմին էր հետաքրքիր դիտարկում արել։ Շատ լավ, իդեպ ես ինքն շատ եմ հարգում, որովհետև ինքը շատ ստապ գնահատականներ է տալիս համեմատաբար շատ ու շատ այլ բախտախնդիրների։ Ուրեմն ինչ ունենք, ունենք իրավիճակ, երբ կողմերից մեկը ի սկզբանե ավելի քիչ քանակով, չթվարկեմ, նորից թվարկել եմ իր հետ գործակիցները, խնդիրը լուծել է, իսկ այն կողմը չի լուծել խնդիրը։ Եթե սրանից ավելի պարզ բացատրություն կա, թե ով է պարտվել, ով է հաղթել, ապա թող մեկը փորձի ինձ ստապ առանց էմոցիաների նստել իմ դեմ եւ պնդել սա։ Չկա ուրիշ մոդելավորում, պատերազմների մեջ չի լինում։ Հա, ես հասկանում եմ, որ մենք կուզենայինք եւ շատերը կուզենային, որ այո, մենք անցնեինք հակագրոհի, գնայինք մինչեւ Բաքու, Բաքուն չգիտեմ գրավեինք։ Արկադի Իվանովիչը ռմբակոծել էր առաջարկում, գնալ չէր առաջարկում։ Գիտեք, շատերն են շատ բան առաջարկում։ Ես, տեսեք, մենք ունենք բարի սփունի իմաստով ազատ հասարակություն։ Հասարակության մեջ կա շերտ, որն ասում է Բաքու պիտի գնայինք։ Մեկն ասում է, ինչի՞ պատերազմեցինք, խաղ լուծեք այս խնդիրը։ Այդպիսիներն էլ կա։ Հա, մեկն ասում է, չգիտեմ, ինչի՞ էսքան զոհ եղել, մեկն ասում է, չգիտեմ, ամեն ինչ լավ է, այսինքն տարակարծությունը առողջ չէ, ես խնդիր չեմ տեսնում այստեղ։ Ես տեսնում եմ խնդիր հետևյալում, եթե այս տարակարծություններից որևէ մեկը սկսում է ուղղորդված հակապետական կամ հակապանակային երանգ ստանալ։ Թե չէ առանձին քննադատությունները, առանձին մարդկանց շատ ու շատ նորմալ է եւ օգնում է մեզ։ Որպես պրոպագանդայի մասնագետի եմ ուզում ես հարցը տալ, որպես զանգվածային կոմունիկացիայի մասնագետի։ Մենք ցավոք սրտի մի դարում ենք ապրում, երբ բաների բովանդակությունը մեծ հաշվով լայն զանգվածներին չի հետաքրքրում։ Խոսքը կերպարի մասին է, կերպարը աշխատող բան։ Հիմա տեսեք, մենք ունենք հետևյալ իրավիճակ։ Թուրքերը հարցակվեցին երկու տեղում, այն որ մենք ասում ենք տասնամյակներ շարունակ, ոչ մի թիս հող, ոչ մի թիս հող, թզի չափ եկան առաջ, բարիբուն իմաստով թզի չափ։ Մենք Հայաստանում շատ լավ հասկանում ենք, ինչ առաջ խաղացման մասին է խոսքը, ինչ հանգամանքներում են նրանք հայտնվել ու ինչի համար են հայտնվել, այնտեղ որտեղ հայտնվել են եւ այլն։ Այսինքն մարտավարական տեսանկյունից այստեղ պրետենզիաներ լինել չեն կարող, բայց վերադառնում ենք կերպարին, իմիջին։ Ադրբեջանական ամբողջ պրոպագանդան հիմա ունի հետևյալ բովանդակություն։ Իրենք ասում են, այ տեսեք, մենք առաջ 20% օկուպացված տարածք ունենք, այս չի եղել երբեք 20, մոտ շուրջ այսպես 15-16, հիմա 1% ազատագրել ենք, հիմա ես նույնիսկ առաջարկեմ այսօր նկատել, այսօր չօգտագործել էլ 20% եզրույթ, օգտագործել 1% եզրույթը։ Հիմա ես մեզ դնում եմ այս փոքրիկ թուրքերի տեղ, ենթադրենք մի իրավիճակ է ստեղծվում, արդեն լավ բան չեք անում, չէ չէ, դե սիրիր թշնամու, բարի, ես թշնամու, ու մեծ թուրքերի հետ ինչ որ առեղծվածային պայմաններում պատերազմ է ստացվում, մենք մրսում ենք, չէ՞, մեծ հաշվով մեծ թուրքերից, մենք փորձում ենք արաքս անցնել, ինչ որ հարձակողական օպերացիա ենք սկսում, տանկեր ենք բերում առաջնային գիսկարակում ենք իրանց վրա, իրանք պատասխանում են, մենք զոհեր ենք ունենում շատ, բայց ինչ որ առեղծվածային պայմաններից ելնելով սրանք մեզ չեն տրորում, ինչ կոմպլեքսներ կջարդվեն մեր մեջ, ինչ տեղի կունենա մեր հետ ոգեղեն իմաստով։ Այ մոտավորապես նույնը հիմա տեղի է ունենում Ադրբեջանում, այն որ լկտիացած թուրքից ավելի վատ բան կա, մենք իր հետ մեծ հաշվով քարտեզի վրա, եթե նայենք ձեր պարադիգմայի մեջ, ինքը հարցակվեց, չկարողացավ առաջ գնալ, մենք իր հետ միջիա խաղացինք, այսինքն ինքը տենց է տեսնում, ասում է, մեզ չտարորեցին էս հայերը, մենք լկտիացանք, մենք հարցակվեցինք, մենք 91 հոգի սպանեցինք ու իրանք մեզ չպատժեցին։ Տեսեք, հարց ձեր ավելի շատ քաղաքական դաշտից է, ես այստեղ ռազմական բուն հարց չեմ, ես որպես կոմունիկացիայի մասնագետի եմ հարցը, բայց այստեղ կան այլ վտանգներ, այսպես ամեն ինչ այսպես պարզ չի, նախ տեսեք ինչ է կատարվում, նախ Ադրբեջանը այդ նույն պրոպագանդայի դաշտում
ինքը երբեք նման լոզունգ չի տարածել, որ ես կհարցակվեմ, 1% կվերցնեմ, կկանգնեմ ու կապացուցեմ, որ հայերը թույլ են, մենք ուժեղ։ Այդպիսի բան լսել եք Պևե Ալիևի կարոշության մեջ։ Չէ, այնտեղ մաքսիմալիստական կանխատեսում էր։ Ես շատ լավ հիշում եմ մի թեզ նույնիսկ, որը շրջանառում էր 11-12 թվականին, 6 օրում ամբողջ Հայաստանը հետ է կգրավենք։ Այս թեզը պնդողը այսօր ինքը հայտնվել է իր իսկ ստի ճահճում և ինքը լուրջ խնդիր ունի։ Հիմա թե դրանից դուրս գալու համար այդ ստի ճահճից, նույն կերպ մենք ունենք հստակապացույցներ ու փաստեր նույն Ադրբեջանում, որտեղ գիտեք ինչ ճնշումներ են կատարվում, մարդիկ շատ ուղիղ հարցնում են. Բա ուր ա, բա ամբողջ այդ քո բանակը, քո այդ քիչին քանի միլիարդ դոլարը, բան, եթե մյուս անգամ չասես կարամ, երբ ուզեմ կարամ, ինչ ուզեմ կարամ, մենք էլ ունենք, արեք արդար լինենք, այո, և երբ որ դու սրա կողքը հիմա Ադրբեջանը, եթե մենք դնում ենք իրանց տեղը, մեզ ինչպես դուք եք ասում, չենք ուզենա, բայց երբ որ մենք ունենք այս իրավիճակ, այսինքն վերջով բոլորը հիմար չեն հասկանում ինչ կա, մեզ հիմար մարդկանց բերանը փակելու, իսկ այն ոչ հիմար մարդկանց բերանը փակելու և հիմար մարդկանց էլ շարունակել հիմալացնելու համար ինչ կհորինեն, ես անգամ իմ ֆանտազիաս չի բավարարում, որ ես հասկանամ, իրենք ինչ ասես կարան հորինեն, ինչ ասես վաղակարա դոկումենտալ տեսք ստանա Ադրբեջանում արդարացնելու իրենց այս պարտությունը, բայց մի բան գիտեմ, թե որպես կոմունիկացիայի մասնակ է, թե որպես ռազմական բաղադրիչի վրա, որպես կոմունիկացիան ինչ ազդեցություն է թողնում այդ մասնակետ, ես շատ լավ գիտեմ, որ դա ավելի է դժվարացնելու վաղ իրանց հաղթանակը, որովհետև տեսեք ինչ է կատարվում, ի վերջո նախ մի բան հիշենք, ապրիլի 2-ից 5-ը Արցախում պարտվել է ոչ թե ադրբեջանական դասական բանակը, այլ պարտվել ադրբեջանի էլիտան, շատ կարևոր է, ադրբեջանցիները 14 թվականի պարտություններից հետո գերադասում են շարքային անձնակազմ առաջնակից չբերել, սա ֆիքս է ձեզ համար, բերում են միայն գեր արեստավարժներին, և այս անգամ հավաքելով բավականին մեծ ներուժ, մեծ ամեն ուղղության վրա շուրջ 5000 զինծառայող, առաջին էշելոնում կիրառել են միայն էլիտար ստորաբաժանումներ, հիմա դուք գիտեք ինչ է կատարվելու իրանց, ասենք ինչպես եք պատկերացնում, էլիտար բրիգադի կես անձնակազմի կեսը զոհվում է, մնում է դաշտում, հիմա վաղ այդ էլիտար անձնակազմին ինչ պետք է հորինես, սրանք հիմարներ չեն, նախ ասեմ ձեզ, աշխարհի առնվազն մի քանի պետություններում պարապած, 30 տարեկան, լուրջ, չգիտեմ, փորձություններ անցած մարդիկ են, ինչքան էլ պրոպագանդա, բայց իրենք հիմարներ չեն, հիմա այլ բան է ժամկետայինի ոգին չկոտրելու համար ստեր հորինելը, այլ բան է կապիտան, մայոր, ենթասպա 30 տարեկան մարդուն ապացուցել, որ գիտես ինչ կա, բանը, այն որ քեզ ասում էինք, է, դու ամենը ուժեղ տեղն ես ու դիմացին դել, ասենք, վիրանից ոչինչ չի ներգրավում, սենց անես, պետք է հաղթես, գիտես տենց չստացվեց, հիմա դե մտածի, ես չգիտեմ, հիմարությունը սահման չունի, ինչ ասես կարան մտածել, ես այդ մարդուն շատ լավ եմ հասկանում, Արցախում, որովհետև ես այն, չգիտեմ, համազգեստով մարդկանց հավատալու հակված մարդն եմ եղել տարիներ շարունակ, որը այն նույն կերպ համոզված էր, որ հաջորդ անգամ սրանց լկտիությունը մենք պատժելու ենք հողով, այսինքն իրենք իրենք շրջաններ են կորցնում, այնպես որ այդ ադրբեջանցին, որը հիմա նեղված նստած է, որ իրեն խաբել են, ես շատ լավ եմ հասկանում, որովհետև մոտավորապես նույն կերպ էլ ես այստեղ եմ նեղված, ես չի ուզում դու այդպես ուղիղ համատարաններ տանես, նորից եմ ասում, դու կարաս նեղվես քո պատկերացրածի չափով, բայց դու իրան ի սկզբանե իր այդ մի համեմատի, դու եղել ես ազնիվ քարոշչության հետևող, դու եղել ես սեփական հող ազատագրողի գաղափարների հետևող, դու եղել ես պատասխան տվողի կեցվածքով նայող, այսինքն դու իմացել ես, որ քո վրա են ագրեսիա անելու, ոչ թե դու ես կնում ագրեսիայի, և դու պետք է պատասխանես, այո, միգուցե դու այս պահին ևս քո մեջ ինչ-որ նեղվածություն ունես այս սպասումներից չարթարանելով, այս լրիվ հոգեբանորեն այլ բան է, երբ որ քեզի սկզբան է պարապացնեին, որ դու պետք է գնաս առաջինը, դու ամենաուժեղն ես, դիմացինդ ոչնչություն ա, դիմացինդ համ քանակով ա փոքր, համ ոգով, համ մարպետությամբ, ընդհանրապես այնից ոչինչ չի ներկայացնում, դրանք լրիվ ուժ բաներ են, լավ, թողենք հակառակորդին իր դարդերով, թող իրենց, չգիտեմ, թաղումները անեն, սկերը սկան, մեր մասին խոսենք, ես մի հարց եմ ուզում տալ, որին դու կարող ես պատասխանել մասնակիորեն, ու վստահեմ այդպես էլ կանես, կան բաներ, կային բաներ մինչև ամսի 2-ը մեր զինված ուժերում պաշտպանական համակարգում, որ այլևս այդպես երբեք չի լինելու, չեմ ասում ինչը կոնկրետ, կան բաներ, որոնք գլխի վար վերանայվելու են ու այ սենց ոնց որ եղավ էլ չի լինելու երբեք, դժվարանում եմ ասել,
նույնիսկ մտով ուզում եմ գտնել այդպիսի բան, նշանակալի բան չեմ գտնում։ Ամեն դեպքում զորքերի կառավարման, զորքերի համալրման, սպառազինությունների մասով չեմ գտնում նման բան, կարող է ինչ-որ շատ փոքր նշանակության ինչ-որ հարց լինի, մի գուցե, չգիտեմ, կարող է ասենք օրինակ ես ինչ դիտակետում ես ինչ դիտարկման համակարգ, այլևս այսպես պետք չի տեղադրել, այնպես է պետք տեղադրել, չեմ կարող ասել, դա ինչ-որ սպեցիֆիկ հարցեր են, էլի նաև տեղանքի հետ կապված, սպեցիֆիկ այդ դիրքի հետ կապված, բայց որ ասենք զինված ուժերի կառավարման ընդհանուր համակարգում, համալրման, չգիտեմ, դաստիարակության, կրթման, պարապմունքների մարտական պատրաստության առումով ինչ-որ կատաստրոֆիկ, ինչ-որ մի բան թերացել է և պետք է գլխի վար շուռ տալ, չեմ գտնում այդպիսի բան, և վստահ եմ չենք է գտնելու, դուք էլ ուզենաք չեք գտնելու։ Ես վատով չէի ասում, գուցե կար ինչ-որ մի կետ, որը մեզ մոտ այսպես են աճի կետեր են անվանում, տոչկը ռոստը, որը դուք հայտնաբերել եք ու հիմա այդ է զարգացնելու։ Ես ինչու համար ասեցի սկզբանե, որ ուղղությունը ճիշտ էր, ինչու համար եմ դա ասում, հիմա մենք երբ որ սինթեզել ենք ամեն ինչ վերլուծել ենք, մենք տեսել ենք, որ այն ինչ մենք որոշել ենք 5 տարի առաջ դեռ փոխել, որը որ սկսել ենք փոխել, ինքը արդեն պտուղը տվել, դա իրան արդարացրեց, որը որ դեռ չենք սկսել փոխել կամ ըստ պլանի դեռ նոր պետք է փոխենք, իրա փոխելու անհրաժեշտությունը ես հիմնավորվեց։ Սրանք են ճիշտ ուղղության ընկալումները, սրա մասին է խոսքը։ Մենք ինչ ենք արել, մեր գլխավոր բարեփոխումների ուղենիշներն ինչ են եղել։ Մարտակենտրոն քաղաքականություն, առաջ երթին միջին եւ բարձր օղակի հրամկազմին լավ կրթել, տալ ինքնուրույն որոշումների իրավունքներ։ Մինչև սերժանտ օղակը թույլ տալ ինքնուրույն որոշումներ կայացնի, ելեմ գրգնում, բայց առաջի երթին իրան օժտելով լավ գիտելիքներով։ Որպեսզի վստահ լինես, որ ինքը կարող է կատարել։ Կառավարման օղակի մեջ հնարավորինս վերացնել այսպես ամեն ինչ թույլ տալ, չտալ 10 անգամ ստուգել թույլտվություն հարցնելու այդ հիվանդությունը։ Որոշ տերերում, ուրեմն քանակը քչացնելով, որոշակի տեխնիկական համալրվածությունը բարձրացնելով բերել մոբիլության, շարժունակության եւ նմանատիպ այլ բաներ, հիմա ամեն ինչ չեմ կարող թվալ։ Այս ամեն ինչ արդարացրել է իրեն, այսինքն որտեղ որ մենք հասցրել ենք դա ինչ-որ լավ բարձր մակարդակի հասցնել, ինքը հստակ է աշխատել, որտեղում որ դեռ չենք հասցրել, նոր ենք փորձում, այդտեղի թերությունները տեսել ենք, այսինքն սիստեմատիկ ճիշտ ճանապարհ ներևում է եւ արդարացնում է իրեն։ Մնում է մենք ավելի արագ տեմպերով, ավելի մեծ ջանքերով սա տանենք առաջ, նորից, ավելի շատ։ Դրա հետ նաև զրկվելով նոր զենքեր, նոր համակարգեր, նոր ծրագրային ապահովում, նոր պատկերացումներ, սրա մասին է խոսքը։ Իսկ մասնակի շատ բաներ դեռ կքննվի մանրամասն, միգուցե վերանայվի, միգուցե փոխվի։ Մի հարց կա, որ հիմա անընդհատ քննարկվում է մեր ռադիո լսողների մեջ, բազմաթիվ են ՏՏ համայնքի ներկայացուցիչները, այդ հարցը այդ թվում նաև մեր լրատվամիջոցի այսպես ջանքերով է թերևս դաշտում պահվում, կարելի է կանխատեսել տեղական արտադրողների, տեղական դեվելոպերների հետ համագործակցության ծավալների ավելացում մոտակա շրջանում։ Ես կարծում եմ այո, որովհետև կարիքները բնականաբար ստիպում են ավելի արագ լուծումներ կայացնել։ Եվ նույն ժամանակ պետք է ասեմ, որ այստեղ կան լուրջ բարդություններ։ Ինչպես այս խնդիրները ակտիվացրեցին ինչպես բարեխիղճ ու արդարամիտ և իրոք ազնիվ համագործակցողներին, ինչպես էլ այսպես ասած բախտախնդիրներին։ Երկու օրինակ բերեմ ձեզ։ Այս օրերին գործի բերումով ստիպված եմ եղել մոտավորապես 10 տարբեր առաջարկների հետ աշխատեմ, որպեսզի տեխնիկական։ Այո, ինքս աշխատել եմ 10 առաջարկների հետ մոտավորապես, որոնք պիտի ներկայացնեմ վերադասին քննության համար։ Վերջով հանձնախումբ կա, հանձնախումբը զբաղվում է առաջարկներով, պիտի սինթեզի, միգուցե որոշ լավագույններ ընտրելու համար։ Երկու առաջարկ, որոնք բավականին լավ, այսպես ասած, մամուլում պատտվել են, այդ թերը խոսանալու չեմ պատասխանում առասարակ։ Անջատված եմ, մեկը չի պատասխանում։ Ուղիղ, հենց կարող ենք էստեղից դուրս գալ, ես ցույց տամ։ Ինչ ընկերության մասին է, անունը չեմ հիշում։ Առաջարկը արել է ու անհասանելի։ Այո, ջերմա դիտակներ է առաջարկել։ Ընդ որում հայտարարությունը մեջ գրված էր, որ մասերը բերում են դրսից, հավաքում են այստեղ։ Չկա, այդ ընկերությունը չկա, ես չգիտեմ ովքեր են, ինչ են, ուղղակի չկա։ Ուրիշ տարբերակ ասեմ, ինչի հետ շփվել եմ։ Կան բազում լավ առաջարկներ կան, որոնք ես վերադասին զեկուցել եմ, միաս բաղվում են ինչ-որ հարցերով։
կա ընկերությունը, կամ չգիտեմ, մասնավորեր ընկերությունը չեմ հիշում, մարդիկ, որոնք ուղղակի հասկացա, որ հետները բանախոս, այսպես ասած, խոսելով, փորձելով հասկանալ ինչում նեղ, ինչ են առաջարկում, հասկացա, որ իրենք ոչ մի բան գործից չեն հասկանում, իրենք միջնորդ են, ուղղակի միջնորդ են, հա, փող են ուզում աշխատեն մարդիկ, ասում են, այժմ ենք տալիս, քննարկում ենք, հասկանում ենք ինչ են ասում, պարզվում է, որ Չինաստանն է, պարզվում է, որ Չինաստանից, Մալազիայից, չգիտեմ ինչ են վերել բան, որսորդական մագարտակի ինչ-որ մի բան և այլն գովազներ, հասկանում եք, եսս մի բան ասեմ, այս տարիների ընթացքում, 3-4 տարիների ընթացքում, Հայաստանում հատկապես ջերմադիտակների, գիշերային տեսադիտարան սարքերի, փորձարկումների մասով Հայաստանում ձևավորվել է փայլուն ավանդույթներ արդեն, պարիսպոնի մաստով. Մենք էլ մասնակցել հիմա ունենք, որ իդեպ իմանաք, աշխարհում այդ շուկան ողողված է ամենատարբեր առաջարկներով, ուղղակի ողողված է, հարյուրավոր մոդելներ կան, ջերմադիտակ և այլ սարքերի, մենք այսպես այնքան ենք ուսումնասիրել այդ ամեն ինչը, այնքան փորձարկումներ ենք արել, ընկերություններ կային, լուրջ ընկերություններ, որոնք լուրջ ներգրավվածություններ են ուղարկել Հայաստան, որովհետև մենք սա քննարկենք, ապշացեն, թե մենք ինչ փորձարկումներ ենք անում, ինչ մոտեցում ենք ցուցաբերում, ոմանք հպարտացան, որովհետև իրանց նմուշը հաղթարեց այդ քննությունը, ոմանք նեղվեցին, որովհետև իրոնք այդպես չէին պատկերացնում, իրանք պատկերացնում են, որ ինչ-որ մենք միամիտ մարդիկ ենք, պետք է այսպես նայենք, ինչ-որ գեղեցիկ տեսք ունի, ծանր է և այլն, և իրենց ցույց տված տեսանյութերի մտի հավատանք ու գնենք այդ սարքերը։ Երևի աշխարհում բանակներ կան, որ այդպես էլ գնում են։ Մի գուցե, չգիտեմ, բայց երբ որ մենք նորմալ քննություններ ենք անում, շատերը զարմանում են դրանից։ Այսինքն այնպես չի, գիտեք, այդ քննադատությունները ես օգտվելու առիթ ասեմ ձեզ, ես հասկանում եմ, որ քննադատությունները լավ բան են դաշտում, բայց երբեմն հանիրավի քննադատություններ կան, որոնք բացարձակապես կորձից տեղյակ չեն։ Բանակատեղում քնած չի, բանակը վերջի 2 տարիների ընթացքում հարյուրավոր նման սարքեր է իր ասպորտացիության մեջ վերցրել, փորձել, նմուշներ է վերցրել, փորձել և նաև խմբականակներ է գնել։ Ի վերջո իմացեք, 2.5 տարում Հայաստանի Հանրապետության սահմանակոտուց սկսած վերջացրած Արցախի ամբողջ երկար սահմանով կատարվել է 150 դիվերսիայի փորձ։ Դիվերսիայի փորձ 150 դիվերսիայից մոտ 80 դիվերսիան կանխվել է դուրս գալ այդ հələ դուրս չեկած բնագծերում։ Իսկ բոլորը հիմնականում կանխվել են համապատասխան սարքավորումների շնորհիվ։ Կարևոր բան է ուզում հարցնել, բայց ավելի հետաքրքիր բան ասացիք։ Մնացածը հիմնականում ավարտվել են մեր դիրքային մարդերով, այսինքն դիրքում կամ մեր դիրքային մարդերով հետ են մղվել։ Այդ սարքավորումները կան, որ այդ հնարավորությունը կա։ Ուղղակի մեր հնարավորությունների սահմաններում կուզենայինք ավելի լավը, ավելի շատը, ավելի թարմը, հետո տեխնիկան զարգանում է, իմացեք, հակառակորդը ամեն ինչ անում է, օրինակ այսօր հակառակորդը շատ լուրջ հարցեր է լուծել իր նորագույն տեխնոլոգիաներով, որպեսզի մեր որոշ հին սերնդի սարքեր ճիշտ չաշխատեն, պետք է նորերը, պետք է լավերը, դա process է, հակառակորդն էլ իմ։ Այսինքն մենք էս ամեն ինչը գիտակցում ենք, քննիները լուծում ենք, ամեն անգամ էլ ինչ որ դեպքից դեպք հեզրակացություններ է կատարվում նոր լուծումներ տալու համար։ Այսքան արգելի ռադիո լսողներ, ռադիո դիտողներ, դուք Թարմ Ուղեղով հաղորդաշարն եք լսում, շնորհակալություն ուշադրության համար։